Հիմնականում գեղարվեստական երգեր ինչ որ ինքնակառավար կարդում եմ հիմնադրությամբ, եմ կարդում շատ երգեր ներծում, կան երգեր գեղարվեստական, շատ մտածում եմ դասագրքերի խնդիրը, որը չկա դրոցում, ու երեխեքը դրոցում շատ դժվար է սովորել, ինչքան դասագրքերը օգնում, ինչքան կարդա մեծանալ, մինչև մարդիկ կարծիքով չկարդա հենց ինքը իր ձեռքով, անհավատ չտեսնողը, չի հասկանա իր դասը, ինձ թվում է, որ դասագրքերը ավելի շատ պետք է, քան գեղարվեստական երգեր, երկու երեխա, դա 7-րդ դասարանի քիմիա, կենսաբանություն, ֆիզիկա կա, բայց 8-9 դաս եւ այլ բարձր դասարանի դասագրքեր չկա այդ նույն առարկաներից։ Դա դասերական կարդում, շատ եմ լսում եք, մեկը ես համառոտակջում եմ այդ դասը, ինքս էլ կարդամ, այնտեղ իրարից արտադրելով սովորում եմ, որտեղ չկա, ֆունկտորապես չկա, ոչ 8-ի, ոչ 9-ի, եւ ընդհանրապես բարձր դասաների դասագրքեր։ Հենց 4-րդ դասարանի անգլերեն կա, կա 7-րդ դասանի այդ իմ ասած 3 երգերը եւ ռուսերենի 3-րդ դասաների։ Ընդհանրապես մի քիչ ցածր դասանում գոնե մի քանի ամպականակով գրքեր կա, բայց բարձր դասանների համար ավելի բարդ է։